մասնակցին ենք ձեզ ներկայացնում Ղրեջան Արմեն։ Արմենը եւս մեկ անգամ մասնակցել է այս հաղորդաշարին, նա աստղ է, խնդրեմ Արմեն։ Եվ այժմ ողջունում է իր համակարգացիներին։ Ես նախապես շնորհակալություն եմ այդնում բոլոր գավառացիների կողմից Տիգրան Կարապետյանին։ Ես այսօր երկրորդ անգամ բարձանում եմ այս բեմում եւ այս երգը նվիրում եմ բոլոր գավառացիներին եւ իմ բոլոր այս ժողովրդին։ Şuna kalsın.